Ինչքան ընդդիմադիր համայնքապետ կա կալանավորված է։ Ձեր կարծիքով իշխանություններին այս ճանապարհով կհաջողվի պահել իրենց իշխանությունը, դեռ մի բան էլ 2026-ին ստանա ժողովուրդը։ Հա, եթե տենց հառնատի, հա։ Այդ ճանապարհով ինքը։ Իհարկե, հա, որտեղ շարունակի, իրական։ Ով խոսում է, ով կարա խանգարի, տան ձերբակալում են։ Ոչ, ինձ թվում է, որ այս իշխանությունները չեն հասնի մինչև հերթական ընտրություններ և ավելի արագ տեղի կունենա։ Ոչ, եթե մի բան ունի սկիզբ, որը որ շատ վատ դրվեց, ունի նաև շատ հաջող ավարտ, որ մեր հայ ազգը կկաղնի ոտքի։ Դեռ մի բան էլ 2026-ին ստանա նորից ժողովրդի Չի ստանա, ինձ թվում է չի ստանա։ Հիասթափությունը մեծ է։ Եթե մտնեք սենց իմ նման մարդկանց մեջ հարցումներ անեք, կտեսնեք, որ հիասթափություն շատ մեծ է։ Լիբը ես ոչ մի ընտրության չեմ մասնակցել, հատուկ ես մեկին մասնակցելու եմ, հակառակ իրան, մի հատ գյուղի շոբան կընտրեմ, որ բոլորին տանի ինտեղ, բայց իրան չեմ ընտրել, շոբանը ավելի լավ բան կանի, էլի, որ իրա դաշտի համար գոնե չթողի թուրքը գա ստեղ, բայց ինքը երևի բան չունի, որ սա տալիս է։ Հնարավոր է այն դեպքում պարեկները, զինվորները կամ կառավարական անդամները ձգտեն, որ Փաշինյանին առաջ տանեն, բայց եսի հնարավոր է, որ եթե մի լավ մարդ դուրս գա, կարող է տապալեն Փաշինյանին։ Գիտեք, իշխանության ձեռքում պահելու համար իշխանությունը, ինձ թվում է, իմ սեփական կարծիքն է դա, կօգտագործի այն բոլոր հնարավորությունները, միջոցները, որ իր տնօրինության տակ կա։ Այդ թվում նաև, ասենք, ուժի միջոցը։ Քանի որ շատ ժողովրդի մեջ շատ դժգոհություն կա, կարող է և չհավաքի իրա քվե։ Իմ կողմից ոչ։ Ինչու՞։ Ինչու՞։ Որովհետև հիմա նույն պատմությունը, չգիտեմ, իմ պատմությունը շատ ցավալի, տղաս պատերազմի մասնակցել է։ Հիմա ես այդ ընթացքում իմ տղու հետ կոնֆլիկտի մեջ եմ, որ ես ընտրել եմ Փաշինյանին։ Դե եթե ժողովուրդը չհամախմբվի, ինչ ուզեն կանեն։ Չէ, ժողովրդի քվեն ստանալը գիտեք ոնց է։ Այսօր թուղթն էլ է իրանց ձեռը, գրիչն էլ է իրանց ձեռը, դեմոկրատիա չկա։ Մի խոսքով, ինչ ուզեն, էդ էլ անում են, էլի, տենց կարելի ասել։ Բայց ամեն պետք է հասկանա, որ նման ձևով հարց չի լուծվում, էլի։ Իմ կողմից չէ, որովհետև ես այդ ցավը տենալով ես իմ կողմից չեմ, չի տենալու ինքը քվեն։ Կարծում եմ, որ ոչ, որովհետև ոչ միայն կալանավորված են ընդդիմադիրները, այլ օրինակ Փարաքարի դեպքը, մարդիկ մեռնում են, ինչա ընդդիմադիր են, էլի։ Ես էդ եմ տեսնում, ինձ 100 բան կարա պատմեն, բայց իմ հայացքներով չեմ կարծում։